Հա, ուրեմն համաձայն կանոնակարգի մասին 55-րդ հոդվածի 11-րդ կետի հայտարարությունը ներկայացնող հեղինակը իրավունք ունի ընդմիջում պահանջել և ակնկալել ազգային ժողովի որոշում այդ կապակցությամբ, այդ ընդմիջումը մեզ պետք է այն բանի համար, որ դաշնակցության խմբակցությունը, միգուցե նաև այլ խմբակցություններ ունեն որոշակի խմբագրումներ, որ առաջարկում են, և մենք պատրաստ ենք դա մտցնել, բայց մեզ դրա համար պետք է քննարկում։ Եվ այդ պատճառով ես դիմել եմ ազգային ժողովի ղեկավարությանը, որ այդ հարցը դրվի քվեարկության։ Պարոն Սրափիան, ազգային ժողովի ղեկավարությունը ականջալու է ձեր առաջարկին, քվեարկություն։ Իմ ձայնն էլ համարեք մեջը։ Կոմ 7, դեմ 7, ձեռնը պահեք, որոշումը չի ընդունվել։ Հիմա պարոն Սուրաբյանի ժամանակը, դուք կողմ։ Հարաբերական խմբակցության ղեկավարը կողմ է։ Ավելի լավ ամբողջ խմբակցությանը հրավիրեք, կողմ լինեք։ Շարունակեք, պարոն Սուրաբյան։ Իշխանությունները երկրում կառավարման ճգնաժամի մասին մեր երեկվա քննարկման փաստարկներին և մեղադրանքներին արձագանքելու մի շատ հետարքիր ռազմավարություն ընտրեցին։ Կառավարման ճգնաժամի մասին խոսելու և փաստարկներով այն հերքել փորձելու փոխարեն, նրանք որոշեցին խոսել ոչ ավել, ոչ պակաս ընդդիմության ճգնաժամի մասին։ Իսկ ինձ համար ամենամեծ բացահայտումն այն էր, որ խորհրդարանում երեք տեղի ունեցավ հանրապետական խմբակցության հովանու ներքո մի նոր քաղաքական դաշինքի պրեզենտացիա։ Այդ դաշինքում դիրիժորի դեր ստանձնած Շարմազանովի հետ միավորվել են ՀՀՇ-ի իշխանության տարիների քննադատության վրա մասնագիտացված և հենց այդ նպատակով հանրապետականի խմբակցություն բերված ոչ հանրապետական կուսակցական գործիչներ, մեկ իբր անկախ պատգամավոր և մեկ երկու իբր ընդդիմադիր պատգամավորներ։ Այս իշխանավոր անկախ ընդդիմական դաշինքը և նրա մանիֆեստը երեք ուսուսի տալով ձեռք ձեռքի տված և փոխադարձ Ջան Ուղուրբանով պրեզենտացվեց խորհրդարանին։ Մանիֆեստի դրույթները հետևյալն են։ Սրանք մեջբերումներ են։ Ճգնաժամի գլխավոր մեղավորը ընդդիմությունն է, որովհետև այն ինստիտուցիոնալ չի։ Ընդդիմությունը մշտապես տանում է մարդկանց դեպի իշխանափոխություն և հիասթափեցնում, ինչով նպաստում է արտագաղթին։ Ընդդիմությունը չի ներկայացնում որևէ այլ ընտրանք իշխանության արտաքին քաղաքականությանը։ Ընդդիմությունը չի միանում Սերժ Սարգսյանի դեմ պաշտոնանկության փաստաթղթին։ Նման ընդդիմությունը պետք է հեռանա և քաղաքական դաշտը պետք է մաքրել նման ընդդիմությունից։ Ապշեցուցիչը այս միացյալ մանիֆեստի մեջ այն է, որ առաջին, այն նույնությամբ կրկնում են ֆորմալ առումով տարբեր ճամբարներում գտնվող Էդուարդ Շարմազանովը, Վահրամ Բաղդասարյանը, Նիկոլ Փաշինյանը, Հայկ Բաբուխանյանը, Խոսրով Հարությունյանը և Էդմոն Մարուկյանը։ Երկրորդ, որ հանրապետական խմբակցությունը արդեն համարյա ամբողջ կազմով ուղղակի աղաչում պաղատում է Հայ ազգային կոնգրեսին միանալ Սերժ Սարգսյանի պաշտոնանկության փաստաթղթին։ Ընդ որ շրջանառության այդ մեջ դրված նախագծին։ Եվ դաս է տալիս մեզ Հայ ազգային կոնգրեսին, թե ահա ինչպիսինը պետք է լինի ընդդիմությունը, օրինակ բերելով այդ դաշինքի մեջ ընդգրկված պատգամավորներին։ Երրորդ, որ ընդդիմության վերացնելու այս անթաքույց մարմաջը հետևեց Սերժ Սարգսյանի փետրվարի 12-ի հրապարակային հրամանին մաքրելու քաղաքական դաշտը։ Եվ ես հիմա ցանկանում եմ հարց տալ
այդ դաշինքի մեջ ընդգրկված ոչ իշխանական պատգամավորներին։ Ինչով եք դուք տարբերվում այն այսպես կոչված լայն հասարակությունից, հասարակայնությունից, որը Ստալինյան ռեպրեսիաների ժամանակ հավաքվում էր ցույցերի և պահում էր պլակատներ, որոնց վրա գրված էր «Ռաստրիլյաց ապոզիցիա կակ բեշնիխ սաբակ»։ Իշխանության պլանը միանգամայն պարզ է։ ԲՀԿ-ի չեզոքացումը արդեն համարում են կատարված գործ և համարում են, որ իրենց անսահմանափակ և անկաշկանդ դիրապետության և կեղեքմանը խոչընդոտող մնացել է դիմադրության միայն մեկ օջախ՝ Հայ ազգային կոնգրեսը։ Իշխանություններին պետք է բացարձակապես կառավարելի և ցանկալի է արևմտամետ ներկայացող ընդդիմություն, որ մշտապես փորձեն վախեցնել Մոսկվային նարնջագույն հեղափոխության իբր գոյություն ունեցող վտանգով և այդպես ամրապնդեն իրենց ներքաղաքական դիրքերը։ Բայց սա շատ պրիմիտիվ պրոպագանդա է, և դուք ձախողվելու եք, որովհետև մեր ժողովուրդը ոչ հիմար է, ոչ էլ ապուս, որ հավատա ձեր պրոպագանդային։ Հիմա անցնենք մյուս հնարքին, որ կիրառած իշխանության։ Քննարկման ժամանակ իշխանությունների երկրորդ հնարքը հետևյալն է. մեղադրել մեղադրողին։ Այսինքն, ոչ թե պատասխանել մեր մեղադրանքներին, այլ մեղադրել Հայ ազգային կոնգրեսին, որի անդամների մի մասը 90-ականներին իշխանության մաս էին կազմում, ասենք նույն այդ թվերին տեղի ունեցած տնտեսական անկման և արտագաղթի համար։ Սրա համար պատասխանը շատ պարզ է։ Երբեք չհամարձակվեք համեմատել այն, ինչ կատարվում է այսօր խաղաղ պայմաններում, պատերազմի տարիների կատարվածի հետ։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այս հնարավորությունը վերջապես ընձեռվել է, որ կարողանամ պատասխանել այս մեղադրանքներին։ 1991 թվականից 94 թվականները մենք պատերազմում էինք մի ամբողջ պետության հետ, որը երկու անգամ գերազանցում էր մեզ մարդկային և տնտեսական ռեսուրսներով, 3 անգամ սպառազինություններով, իսկ 1992 թվականին պահ է եղել, երբ զինամթերքի հարաբերակցությունը եղել է 51-ի հոգուտ Ադրբեջանի։ Այդ օրերին քաղաքացիական պատերազմ էր Վրաստանում, կատարյալ շրջապակում, և մեր նախարարների կեսը նստած էր Փոթիում, Զեստաֆոնում, Կուտայիսում, բոլոր երկաթուղային կայարաններում, մենակ մի նպատակով, որ այդ քաղաքացիական քաոսի պայմաններում, երբ որ ամեն ինչ կառավարվում էր անօրինական Մխեդրիոնի զինամիավորումների կողմից, կարողանան այդ հացը, մազութը, բենզինը, զինամթերքը անցկացնել Վրաստանով և բերել Հայաստան։ Տարեկան 40 անգամ պայթեցնում էին գազամուղը և երկաթուղին, իսկ վերանորոգումը շաբաթներ էր տևում։ Եվ այդ անհույս վիճակում մենք հաղթեցինք, որովհետև ունեինք ընտրված և գործին նվիրված հմուտ իշխանություն։ Եվ պատերազմը հենց ավարտվեց, և լույս ունեցանք, և տնտեսական զարգացում, և ներգաղթ։ Հիմա այդ պատերազմական գործոններից ոչ մեկը չկա։ Վրաստանը խախանդ է, Ապուրինի միավորումները այնտեղ չկան, որ խոչընդոտեին մեր համար այդ կարևոր գրուզների երթևեկությունը։ Ամեն ինչ կարծես թե չկա ռազմական գործողություն, բայց ժողովուրդը, և ես կրկնում եմ սա, առաջին անգամ պատմության մեջ խաղաղ պայմաններում ժողովուրդը զանգվածաբար փախչում է, այնպես որ չհամատեք երբեք։ Սա ուրեմն պատասխանը այդ տարիների քննադատությանը։ Հիմա բուն բերված փաստարկներին պատասխանելու և տրամաբանելու միակ ազնիվ փորձը կատարեց Արտակ Զաքարյանը, բայց իր հակադարձումները վերաբերվում էին միայն արտաքին հարաբերությունների ոլորտին։ Բայց դիվանագիտական աշխատանքը դատում են միայն ռեալ փաստաթղթերով, այսինքն կոնկրետ ինչ փաստաթուղթ է ընդունել։ Եվ եթե մենք խոսենք Լեռնային Ղարաբաղի խնդրին վերաբերվող փաստաթղթերի վերաբերյալ մասին, ապա մենք կտեսնենք, որ դրական փաստաթղթեր Հայաստանի համար ընդունվել են միայն 90-ականներին, մասնավորապես
Բուդապեստյան գագաթաժողովում 1994 թվականին ընդունված փաստաթուղթը, որով Լեռնային Ղարաբաղը ճանաչվել է հակամարտող լի իրավ կողմ եւ բանակցող լի իրավ բանակցությունների լի իրավ անդամ։ Դրանից հետո 2005 թվականին մենք ունեցանք ԵԽԽՎ-ի ահավոր մի բանաձև, որտեղ առաջին անգամ խոսվեց օկուպացիայի մասին տարածքների, մի բան, որ երբեք Տեր Պետրոսյանի օրոք թույլ չէր տրվել որևէ փաստաթղթում։ Իսկ 2008 թվականին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան ընդունեց ռեզոլյուցիա, որով Ադրբեջանը Ղարաբաղը ճանաչվում է Ադրբեջանի տարածք։ Իսկ հիմա արդեն ԵԽԽՎ-ում մենք ունենք բանաձևի նախագիծ, որի վերնագիրը նույնպես ենթադրում է, որ Ղարաբաղը Ադրբեջանի մաս է կազմում։ Այնպես որ բոլոր խոսակցությունները մեր նպատակների մասին եւ այլն եւ այլն, դրանք բլեֆ են։ Իրականությունը փաստաթղթերն են, որ այսօր առկա են։ Եվ իսկ ձեզ, Տիկին Նախդալյան, ես երբեք չէի հակադարձի, եթե դուք չփորձեիք դնել ընդդիմության վրա պատասխանատվությունը այդ փաստաթղթի վերնագրի համար։ Եվ ես հիմա ստիպված եմ հենց ձեր այդ պատճառով հրապարակել, որ հենց դուք անձամբ պատասխանատու եք այն բանի համար, ինչ որ կատարվեց Ստրասբուրգում, որովհետեւ ձեր անհեթեթ, անքաղաքավարի ելույթով ամբողջ քաղաքական կոմիտեն, անգամ մեր Հայաստանի դաշնակիցներին տրամադրեցիք ձեր դեմ եւ բերեցիք մի իրավիճակի, երբ որ ջախջախիչ հաղթանակ տարավ Ադրբեջանը այդ հարցում։ Ուշադիր լսելով ձեր ելույթները կարող եմ եզրակացնել մեկ բան, որ այս խորհրդարանում իշխող ռեժիմի ներկայացուցիչները եւս մեկ անգամ ցույց տվեցին, որ չեն գիտակցում, թե ինչ ծանր մարտահրավերներ են կուտակվել Հայաստանի շուրջ եւ չեն գիտակցում իրավիճակի ողջ ծանրությունը։ Այս քննարկումից հետո ես կարող եմ եզրակացնել, որ կառավարման ճգնաժամի մի նոր բաղադրիչ կա, այն, որ իշխանությունները սկի չեն էլ ըմբռնում, թե ինչ մարտահրավերների արժեվ է Հայաստանը։ Հենց միայն այն, որ այդ խնդիրները չեք ըմբռնում, լրջագույն վտանգ է մեր երկրի համար, քանի որ արդեն պարզ է, որ ոչինչ չեք անելու երկիրն այս վիճակից հանելու համար։ Ամենասարսափելի խնդիրը ես համարում եմ արտագաղթը։ Սա արտագաղթ էլ չի, սա իրականում պետության եւ նրա ինստիտուտների նկատմամբ վստահության փլուզում է։ Պետությունը մեռնում է մարդկանց հոգիներում։ Այս սա է ամենասարսափելի բանը։ Այստեղ քանակը չի կարևոր, այն, որ երկիրը լքում են մարդիկ, ովքեր խորը հակամարտության մեջ են երկրում տիրող բարքերի, ստորակարշության, անարդարության հետ, այդ պատճառով երկիրը լքում են լավագույն պրոֆեսիոնալներ, պարկեշտ մարդիկ, նրանք, ովքեր ցանկացած ազգի աղն են կազմում, սերուցքը, որակը։ Ձեր վարած քաղաքականությունը ուղղված է նրան, որ երկում մնան միայն շուստրիները, պնակալեզները, ստրկամիտները, նրանք, ովքեր ոչ թե մտավոր ներուժով, յուտարարությամբ, աշխատմնակությամբ եւ քրտինքով կարող էին կառուցել Հայաստանի փայլուն ապագան եւ փառքը, այլ նրանք, ովքեր կարող են բարգավաճել միայն բիրտ ուժով, խորամանկությամբ, կեղծիքով, արգելելով այլոց ազատ ստեղծագործությունը, աշխատանքն ու մրցակցությունը։ Ահա, հենց այս պատճառով է, որ Հայաստանի ապագան վերջնական կործանումից փրկելու համար ամենակարևոր խնդիրն է դառնում համազգային դիմադրության պայքարը։ Կարող եք չկասկածել, որ Հայ ազգային կոնգրեսը շարունակելու է մնալ այդպիսի մի պայքարող եւ դիմադրությունը կազմակերպող օջախ, եւ մենք կոչ ենք անում մեր ժողովրդին հավաքվել ազատության հրապարակում մարտի 1-ի հանրահավաքի։ Ավարտեցիք։ Այո, վարման կարգի վրա իրավունք ունեք, Տիկին Նախդալյան, համեցեք։ Այո, պարոն Փաշ